քիչ առաջ ԱԱԾ-ն ոտքի ելավ բռնել են Թուրքին հենց գործի վրա, տեսեք թե ինչ է ցանկացել նա անել, երկիրը ցնցված է։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության կողմից իրականացված շուրջօրյա հսկողական աշխատանքների արդյունքում բացահայտվել է թմրամիջոցների մաքսանենգության հերթական խոշոր դեպքը։ ՊԵ-ից Newsket.am-ին հայտնում են, որ օրերս պետական եկամուտների կոմիտե մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցները, մասնակցությամբ հարավային մաքսատուն վարչության աշխատակիցների և Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերի ծառայողների, ինչպես նաև ՀՀ ազգային անվտանգության ծառայության և ՀՀ ոստիկանության աշխատակիցների մաքսային հսկողության են ենթարկել Իրանի Իսլամական Հանրապետությունից, ագարակ պետական սահմանային անցակետով Հայաստանի Հանրապետություն ժամանած Թուրքիայի Հանրապետության քաղաքացու կողմից շահագործվող Բեռնատարը։ Հիշալ Բեռնատարի մաքսային զննման արդյունքում դրա կցորդի տանիքի դիմացի հատվածում թաքցված մետաղական կոնստրուկցիաների միջից հայտնաբերվել են 97 կիլոգրամ ընդհանուր քաշով, հերոին տեսակի թմրամիջոցի պարունակությամբ 119 հատ փաթեթ, փաթեթավորված շագանակագույն ինքնակպչուն ժապավեններով։ Հայտնաբերված 97 կիլո ընդհանուր քաշով հերոին տեսակի թմրամիջոցը ընթացիկ տարվա երկրորդ խոշոր բացահայտումն է մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից վերջերս բացահայտված շուրջ 365 կիլոգրամ քաշով հերոին տեսակի թմրամիջոցի հայտնաբերման դեպքից հետո։ Հայտնաբերված հերոինի շուկայական արժեքը կազմում է 10-11 միլիոն ԱՄՆ դոլար։ Փաստի արդիվ ՀՀՊԵԿ-ի քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ։ ՀՀ քրեական օրենսգրքի 267.1 հոդվածի 4-րդ մասով և 266 հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցագործության հատկանիշներով, որի շրջանակներում Թուրքիայի Հանրապետության քաղաքացին ձերբակալվել է, պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության, ՀՀ ազգային անվտանգության ծառայության և ՀՀ ոստիկանության աշխատակիցների կողմից ձեռնարկվել են մի շարք անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ թմրամիջոցների մաքսանենգության հիշյալ դեպքով ներգրաված անձան շրջանակը բացահայտելու ուղղությամբ։ Տպավորություն է, որ Հայաստանի ԱԺ-ն լցված է ադրբեջանական լրտեսներով, Հայկ Թորոյան։ Հրապարակախոս Հայկ Թորոյանը Facebook-յան իր էջում գրում է. «Ես չեմ հասկանում, միթե կարելի է թույլ տալ, որ ԱԺ-ի դահլիճում նստեն միայն երկրի վիժվածքները և ինչ ուզեն խոսեն, վիրավորեն ժողովրդի գերակշիռ մեծամասնության ձայների քվեին արժանացած իշխանությանը»։ Տպավորություն է, որ Հայաստանի ԱԺ-ն լցված է ադրբեջանական լրտեսներով, միմյանց ջան են ասում, ջան լսում, նորից փորձում տողատակերով Ալիևին և Էրդողանին հրահրել պատերազմի միաժամանակ խոսքի բացարձակ լքտիության ազատություն վերապահելով, ՀՀ իշխանությանը մեղադրում են հոխանձնելու և դավաճանության մեջ։ Փաշինյանին կարելի է մեղադրել մի քանի բանում, այն բանում, որ դուք ոչ թե պետք է ԱԺ-ում կամ ազատության մեջ լինեիք, այլ կուլակաթափ եղած լինեիք և գտնվեիք Վարդաշենի քրեա կատարողական հիմնարկում։ Փաշինյանին կարելի է մեղադրել, որ ձեր խամաճիկներին դեռ հանդուրժում է և շատերը մինչ օրս տարբեր պաշտոններից ազատված չեն։ Փաշինյանին կարելի է մեղադրել վատ կադրային քաղաքականության մեջ, բայց Փաշինյանին մեղադրել, որ նա դավաճան է, հողատու է, դա արդեն իմ տեսակետից անբարոյականություն է և ի վերջո այ վիժվածքներ։ Ախր Փաշինյանը Ալիևի հետ ձեռնամարտում չի մարտնչել, ոչ էլ բարբայ է կպել, որ ասում եք Փաշինյանը պարտվել է, պարտվել եմ ես, պարտվել են իմ նման միլիոնավոր մարդիկ, որ 25 տարի զոմբիի պես հանդուրժել ենք, որ մեզ հավիտեղ էիք դրել և մեր ձվերը թալանելով դուք հարստացաք, իսկ երկիրն ու բանակը հավաբնի նման թողեցիք, կարծելով, որ երբ թշնամին հարցակվի, ձեր օտար երկրի ցարեր օպեների ընթացքում կգա և բոլորիս կփրկի, ողպամ ձեզ վրա, իրոք դուք անտանելի եք և նեղանում եք, որ հայը ձեզ ատում է և հայ հոյում։ Նայց, որ պիտի պահպանենք մեր ազգի հարատևությունը, մեր ինքնիշխան պետականության շրջանակներում և սահմաններում, նորից ուզեմ կրկնել, պետք է անկեղծ խոսել ժողովրդի հետ և ելնել, ահա, այս մղումներից։ Շատ լավ, և ես շատ լավ տեղյակ եմ, ես տեղյակ եմ, պարոն Ռուստամյան։ Թույլ տվեք ավարտի բանախոսը։ Պարոն Ռուստամյան, ես ընդհանրապես փորձում եի ասել, որ եկեք խոստովանենք, որ այդ մեղադրանքը, որ նուղվում է մեզ, անհիմն է, ընդհանրապես։ Ես այսքանով… Պարոն Ռուստամյան, բայց սա բան չի էլի, ձեր բանավեճը չի, կլռեք պարոն Ռուստամյան, ձեր հերթը չի խոսելու, խնդրում եմ, թույլ տվեք ավարտի։ Եվ նաև ուզում եմ անդրադառնալ ժողովրդի հնարավորությունից ձեր ելույթներ լսի, իմ ելույթներ։ Այո, այո։ Պարոն Ռուստամյան, կդադարեք վերջի վերջո ընդհատելը։ Ասում եմ, դադարեք ընդհատելը, թույլ տվեք ավարտի բանախոսը։ Պարոն Ռուստամյան, ես վերադառնամ իմ ելույթին, ուրեմն
Նաև ուզում եմ ասել, որ ինձ անչափ զարմացնում է Տիկին Գրիգորյանի ասածը, թե ինչի շուրջ ժողովուրդ իրավունք ունի իմանալ, թե ինչի շուրջ է բանակցվում, այ շարունակելով քիչ առաջ ընդհատված խոսակցություն ուզում եմ ասել, եւ նաեւ նախորդի մեր ունեցած խոսակցություն ուզում եմ ասել, որ երբ որ սկսվեն բանակցությունները, մենք իհարկե կտեղեկացնենք, ես քանի անգամ արդեն ասեցի, մենք կարծում ենք, որ ես ինչի հիման վրա այդ բանակցությունները պիտի սկսվեն, այդ բանակցությունները ցավոք առարկայական բանակցությունները առայժմ չեն սկսվել, հետեւաբար չեմ կարող ձեզ ասել ինչի շուրջ են բանակցվում, բայց լավ կլինի, որ այդ մեծ մոտեցումը կիրառվեր կամ հիմա էլ նույնիսկ ուշչի կիրառվի այո նախկինում տեղի ունեցած բանակցություններին, ցավոք սրտի այժմ կարող ենք արձանագրել, որ հանրային քարոզչամեքենայով այլ բանա խրախուսվել եւ քարոզվել ազգին եւ իրականում փակդրների հետեւում այլ բանա բանակցվել, մենք դա չենք անում։ Այդքան, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Միրզան, ցավոք, քանի որ ուշ միացա քննարկմանը եւ փորձում էի թերթել լրահոսը, քննարկումից մեկ հիմնական նախադասություն եւ միտք է շրջանառվում ամբողջ լրահոսի մեջ՝ Ադրբեջանի կողմից մեզ փոխանցված 5 կետերում անընդունելի ոչինչ չկա։ Ադրբեջանը իր 5 կետերով ըստ էության փորձում է ամրագրել պատերազմի արդյունքները, իրավաբանորեն իրավաբանական ամրագրում է անում։ 5 կետերում շատ հստակ նշված է ճանաչել տարածքային ամբողջականությունը։ Ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը նշանակում է մոռանալ Արցախի մասին, Արցախի հարցի մասին։ Դուք հիմա ասում եք, որ մեզ համար կան կարմիր գծեր։ Ես խնդրում եմ շատ հստակ ձեր եզրափակիչ ելույթում ասել, թե որոնք են ի վերջո այդ կարմիր գծերը, որովհետև, ինչպես պան Ռուստամյանը ընդգծեց, Ադրբեջանի 5 կետերը շատ հստակ են, շատ հստակ է իրենց օրակարգը, անհասկանալի է, թե մենք ինչ օրակարգով ենք առաջնորդվում։ Դուք ասում եք, որ մենք ԵԱԿ-ը Մինսկի խմբին փոխանցել ենք այդ 5 առաջարկությունները, եւ ցանկանում եք, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև այսպես կոչված խաղաղության համաձայնագիր կնքվի։ Ինձ հետաքրքիր է, արդյոք ԵԱԿ-ը Մինսկի խումբը ունի այդ մանդատը երկու երկրների միջև այդպիսի խաղաղության համաձայնագիր պայմանագիր, չգիտեմ, կնքելու։ Ակնհայտ է, որ այդտեղ հարցադրումներ, շեշտադրումներ պետք է լինեն Արցախի հարցի հետ կապված, Արցախի կարգավիճակի հետ կապված։ Տեսեք, մեր միտքը, ձևակերպումները շատ հստակ են։ Հայտարարեք, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Իմեն ձևակերպումը մեջբերում է, որ արեցի ձեր հարցազրույցից, որ մեզ համար իրավունքի հարց է, դրա համար է շատ հստակ ձևակերպումս, ինչ իրավունքի մասին է խոսքը։ Եթե իսկապես ձեզ համար կան կարմիր գծեր, խոսեք այդ կարմիր գծերի մասին, գծեք այդ կարմիր գծերը, թող տես